Pasim mi baba? Hemen içeyim. Protezi amar kazandesin. Yes ko khosem tvek. Artes zatas tva tamni kazat. Ots karagis pertsnes. Ek kazet kan. Ստեղ գտնվել եմ հիվանդանոցից հետո, հիվանդանոցից դուրս եմ գրվել, ինձ ստեղ բերեցին, որովհետև դրսում էի գտնվում, մոտ 4 ամիս։ Մոտ 4 ամիս որտեղ եք բնակվել։ Փողոցում։ Որ կենտրոնում։ Կենտրոնում, հա։ Իսկ ինչու էիք հայտնվել փողոցում։ Տանը վիճելուց հետո տան խնդիրա գնում, քուրերս չեն ուզում, որ ես տանը ոնց որ ասած մնամ, ուզում են ծերանոց ուղարկեն, ես էլ ծերանոց չեմ ուզում գնամ, որ տունը վերցրեն իրանց։ Հիմա էլ այդպես անհարմարություններ են ստեղծում անընդհատ, այդպես վիճակներ են ստեղծում, որ արդեն այսպես ես ելնում, որ նադել ես ելնում, տանից դուրս ես ուզում գաս։ Դա մայր դուրս եկա։ Իսկի հիմա ինչ հույսերով եք գնում տուն, ենտեղ արդեն ամեն ինչ կարքին է, ձեզ նորմալ կնդուն է։ Չէ գիտեմ, միլիցիա պտի զանգեն, որ միլիցիան էլ գայեմ չես հետ, տենանք ոնց արդնում։ Իսկ տունը ձեզ է պատկանում։ Տունը պատկանում էր մամային, մամաս մահացա։ Հիմա ոչ մեկին էլ չի պատկանում, ես եմ, քուրսը պապասատը։ Գրանցված եմ ամեն ինչով, սաղ կյանքս ընդեղ եմ ապրել։ Բնակիչ Սամվելն էր, որ ընդամենը մի քանի օր առաջ են բերել MCS-ներ բերել, հենց եւ իրենք էլ եկան տարան, ինքը տուն ունի, տեղ ունի, հասցեն գիտի, բայց տան հարաբերությունները քույրիկի հետ այնպես են, որ քույրը երևի ուզում է ինքը միակ դառնա ընտանիքի տերը, եւ այդ մեծ մասամբ ամբողջ վեճերը լինում են բնակարանի պատճառով։ Ինքն էլ ազատամարտիկ է, կռված է, ավտովթար է եղել, ավտովթարի պատճառով զրկվել է երկու ոտից և մի հատ էլ այստեղ հոդ է գոյացել, որը չպիտի լինի, կներեք ռուսային կոչման ложный սուստավ։ Բայց իրավաբանորեն, եթե ինքը տնից դուրս գա և երկար ժամանակ այնտեղ չապրի, տունը իրեն ձեռքից կարող է իսկապես կորել։ Չեմ կարծում, որ այստեղի պայմանները ավելի լավ լինեն, քան գոնե իրեն սեփական տան մի քանի քառակուսի մետրը, որտեղ ինքը ծնվել է եւ այդտեղ էլ միչեվ վերջերս ապրել է։